Ինդոնեզիայի Հալմահարակղզում գտնվող դուկոնո հրաբուխը սկսել է ժայթքել և 3000 մետր բարձրության մոխիրիսյուն է նետել, հաղորդում է Անտարա գործակալությունը։ Ինդոնեզիայի արտակարգ իրավիճակների ծառայությունը հրաբուխում մի շարք ցնցումներ են գրանցել, որի գագաթը ծովի մակարդակից 1335 մետր է։ Իշխանությունները կոչ են արել տեղի բնակիչներին հեռու մնալ, դուկոնոյի գագաթից 3 կիլոմետր շարավղով և դիմակներ կրել դրսում։ Սա անհրաժեշտ է շնչառական ուղիները հրաբուխային մոխրից պաշտպանելու համար։ Կիպրոսը մտադիր է անթամակցել ՆԱՏՕ-ին։ Դաշինքի հետ մերձեսպան հարցը եղել է հոկտեմբերի վերջին Կիպրոսի Հանրապետության նախագահ Նիկոս Խրիստոդուլիդեսի և ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հանդիպման առանցքային թեման, այս մասին հայտնում են հունական լրատվամիջոցները։ Նիկոսյան ՆԱՏՕ-ին միանալու ծրագիր է մշակել, որն արդեն հավանություն է ստացել Վաշինգտոնից։ ԱՄՆ-ի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը նշել է, որ այս քայլը կլինի հաղթանակ, որը զգալի հեռանկարներ է բացում։ Ըստ հրապարակման ՆԱՏՕ-ին Կիպրոսի հաջող անդամակցության հեռանկարներ կարդեն ուղղակիորեն կախված են Կիպրոսի հակամարտության լուծումից և Թուրքիայի հետ հարաբերությունների բարելավումից։ Իսրայելական զինվորականները կիրակի օրն արձանագրել են Շիա Հզբոլահ կազմակերպության զինյալների կողմից Լիբանանից Իսրայելի ուղղությամբ 250 հրթիռի արձակումը, այս մասին հայտնում են Իսրայելի պաշտպանության բանակի մամուլի ծառայությունը։ Իսրայելի բանակը կշարունակի պաշտպանել Իսրայելի և նրա ժողովրդին Հզբոլահ կազմակերպության սպառնալիքներից, վստահեցրել է բանակի վարչությունը։ Ռուսաստանը շահագրգռված է Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն խաղաղության շուտապույտ հաստատմամբ, այս մասին Իզվեստիային տված հարցազրույցում ասել է Հայաստանում ՌԴ դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Կարևոր է, որ տարածաշրջանի համար ճակատագրական այս փաստաթուղթը հիմնված լինի բոլոր փոխադարձ վտանգությունների արդարացի լուսման վրա, առանց կողմերից որևէ մեկի համար դառնահամի։ Մենք հստակ տեսնում ենք, որ Երևանի և Բաքվի միջև փոխընդունելի փոխզիջումների հասնելը բարդ և ժամանակատար գործընթաց է, հաշվի առնելով ԽՍՀՄ փլուզումից հետո նախորդած իրադարձությունը, ասել է դեսպանը։ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե Դուկոտինին X-ի միկրոբլոգում հրապարակել է Արևմտյան Ադրբեջան նահանգը, որը գտնվում է Իրանի տարածքում։ Հրապարակված նկարինքից նա գրել է՝ «Միակն ու անկրկնելին»։ Ըստ էության դեսպանը արձագանքում է Ադրբեջանի Հայաստանի տարածք Արևմտյան Ադրբեջան ներկայացնելու կեղծ թեզերին։ Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլա Խամենեի ավագ խորհրդական Ալի Լարջինին Թանսիմին տված հարցազրույցում հայտարարել է, որ Թեհրանը պատրաստվում է պատասխանել Իրանի դեմ Իսրայելի վերջին հարձակումներին։ Ռազմական պաշտոնյաներն աշխատում են Իսրայելի գործողություններին արձագանքելու ծրագրի և տարբեր ռազմավարությունների վրա, ասել է Լարջինին։ Իրանի գերագույն առաջնորդի խորհրդականը խոսել է նաև Սիրիա և Լիբանան կատարած իր վերջին այցերի մասին, նշելով, որ Հզբոլայի հրամանատարների բարձր բարոյական ոգին, որ նկատել է իր վերջին այցի ընթացքում, տպավորիչ է։ Անտալիայի օդանավակայանում վայրեջ կատարելիս ռուսաստանյան Ազիմուտ ավիաընկերության ինքնաթիռում հրդե է բռնկվել, սակայն հրդե հաջողվել է մարել, հայտնում են ռուսական լրատվամիջոցները։ Հրդե է բռնկվել է Սոչիից Անտալիա թռչող Սուխոյ Սուպերջետ 100 ինքնաթիռի վայրեջքի ժամանակ, ենթադրաբար այն սկսվել է շարժիչում։ Օդանավակայանի վերգետնյա ծառայություններն արագ սկսել են մարել հրդե, ասվում է հաղորդման մեջ։ Հստակեցվում է նաև, որ օդային նավահանգստում տեղի ունեցած միջադեպի պատճառով փակվել է թռիչքուղին, որի վրա վայրեջքը կատարել ինքնաթիռ տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին։ Մեկնարկել է Իրանի Իսլամական Հեղափոխության պահապանների կորպուսի և Ադրբեջանի բանակից համակային ստորաբաժանումների հատուկ ջոկատայինների համատեղ զորավարությունները, հայտնում է ՏԱՍՆԻՄ գործակալությունը։ Նշվում է, որ համատեղ զորավարություններ Արաս անունը ստացած վարժանքները կանցկացվեն 4 օր Արդաբիլ նահանգում։ Ըստ Իրանի Հեղափոխության պահապանների կորպուսի, այս զորավարությունների նպատակն է ամրապնդել երկկողմանի հարաբերությունները, համատեղ համագործակցությունը, կազմակերպված ապօրինի զինված խմբավորումների դեմ պայքարում, ապահովել ընդհանուր ամանների անվտանգությունը, բարձրացնել ռազմական կարողությունները և ընդլայնել պաշտպանական համագործակցությունը մարտավարական և օպերատիվ մակարդակներում։ Ռուսաստանը պատրաստվում է համարձակ հարձակման Զապարոժիայի վրա, որը գտնվում է ճակատից ընդամենը 30 կիլոմետր հեռավորության վրա, ասում են Ուկրաինայի հետախուզության աշխատակիցները։ Քաղաքը մնացած 3 ծանր արդյունաբերական կենտրոններից մեկն է, որը չափազանց կարևոր է Ուկրաինայի որպես գործող պետություն գոյատևելու համար, գրում է Էկոնոմիստը։ Ուկրաինայի ներկայացուցիչը, որը ցանկացել է անանուն մնալ, հրապարակմանը հայտել է, որ 130,000 ռուս զինվորականներ շուտով կարող են մարտի նետվել։ Համեղ, բնական և օգտակար դասնի ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ, լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին դասնի